հրապարակով, կտեսնեք, թե ինչքան երիտասարդ է հավաքված։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօրվա իրադրության մեջ իրավիճակին չի տիրապետում իշխանությունը եւ Սամվել Կարապետյանի աջակիցների մեջ մեծամասնությունը նաեւ երիտասարդությունն է։ Հստակ երևում է, որ մենք շատ լավ գիտակցում ենք, որ այսօրվա քաղաքականության մեջ կա նաեւ Բրուտոս կերպարը եւ այդ քաղաքական Բրուտոսին չենք ընդունում մենք իհարկե։ Անկախ ամեն ինչից այսօր այդ մարդը հարվածում է եկեղեցուն, հարվածում է մեծանուն ազգային բարերար Սամվել Կարապետյանին, փորձում է իր քաղաքական ստատուսը պահել, բայց երիտասարդությունը հստակ է պատկերացրել եւ ձևակերպել, որ այդ խարանը չի մաքրվելու տվյալ մարդու վրայից։ Գաղափարի շուրջ եք դուք այստեղ, ո՞րն է գաղափարախոսությունը։ Մեր ընդհանուր գաղափարը երիտասարդության մեկն է՝ մեկ թիկունք, մեկ բռունցք եւ միասնություն։ Միայն այդպես կարող ենք հաղթահարել այսօրվա մեծ դժվարությունը, եթե դժվարությունը թեկուզ մեկ մարդն է։ Սամվել Կարապետյանի շուրջ ինչու եք համախմբվել, ինքը հենց Սամվել Կարապետյանը այսօր այն ուժն է, որը կարողանում է միացնել բոլորին։ Եւ երիտասարդությունը այստեղ չի տեսնում ուղղակի շարժում, այստեղ չի տեսնում ապագա կուսակցական գործունեություն, այստեղ տեսնում է հավաքական հաղթանակ, որը հնարավոր է իրագործել միայն Սամվել Կարապետյանի կողքին լինելով։